4 ամենագնաց 300 iPhone եւ Unspark Frisbee-ներ Աջարաբեթում։ Միացիր եւ օրը 1 անգամ պատիր անիվն անվճար։ Պան Մանուկյան, Բարգավաճ Հայաստան Կուսակցության վարչության վերջինիստից հետո, երբ Գագիկ Ծառուկյանը հայտարարեց կառավարության կազմի 100% փոփոխության մասին, հակադարձումները մինչ այսօր էլ հնչում են իմ քայլը թե խմբակցության, թե գործադիրի ձեր գործընկերների կողմից։ Ընդունելի չէ՞ ձեզ համար նրա այս տեսակ հայտարարությունը, թե ամեն դեպքում մտածում եք, որ քաղաքական գործընթացներ կարող են սկսել այս ընթացքում եւ ընդդիմադիր ֆրակցիան հայտարարի անվստահության մասին։ Դե իհարկե ընդունելի չեն։ Հետո նախ 100% ասելով ինչ նկատի ունի, այտենց է չհասկացան, որտեղ մեկը մի բան ասում, մեկը մյուս բանը, իհենց իրա թիմակիցներից 100% կամ ես գիտեմ, որ 100%-ը նշանակում է 100%, բայց ինչ մի խոսքով իրանք էլ չեն հասկանում իրանք ինչ են հայտարարել, երբ որ իրանք լավ չեն հասկանում իրանք ինչ են հայտարարել, ինձ դժվար է մեկնաբանել իրանք հայտարարությունը եւ ընդհանրապես Գագիկ Ծառուկյանին հասկանալը ինձ համար շատ դժվար է։ Հասարակ նրան հասկանալը, թե կոնկրետ այս կոնտեքստում ինձ դժվար է իրան հասկանալ ինքը ինչ ասում։ Պան Մանուկյան, նրանք այս ընթացքում չեն բացառում, ավելին հաստատում են, որ հիմնական արտախորհրդանական դաշտում կոնսոլիդացիան գործընթաց են սկսել տարբեր ուժերի հետ։ Կոնսոլիդացնե դա շատ լավ է, թողի ժողովուրդը տեսնի այս դժվար համաճարակային օրերին, ի վերջո ժողովուրդը պատմության դասերի է գնացել, դպրոցում սովորել է, 1920-ը լավ գիտի, այն ժամանակ էլ տիֆի էպիդեմիա կար եւ մոլոր դրսի, այսպես ասած, ուժերը կոնսոլիդացա եւ Հայաստանի Հանրապետության առաջին հանրապետության հերը անիծեցին տարբեր կորուսներով, մեծ, փոքր, հողային, մարդկային եւ այլը եւ այլը։ Թե ես վստահ եմ, որ բոլորը դպրոցում 1920-ը անցել են եւ ոնց որ ասում են պատմությունը առաջ անգամ ողբերգություն է, երկրորդ անգամ երբ որ կրկնվում է արդեն կատակերգություն է, թող իրանք, եթե մտածում են, որ իրանք կլոուններ են ու ծաղրածուներ, թող խաղան այդ կատակերգությունը, մանավանդ որ բոլորը գիտեն իրանք որտեղից են սնվում, բոլորը գիտեն, մանավանդ ասենք են, ես մի անգամ առիթ ունեցա, ասեցի շպիոնոնիկի մասին, որ բոլորը գիտեն իրանք ում շպիոններն են, որտեղից են փող ստանում, ոնց է փող ստանում, բոլորը գիտեն։ Այդ իրան ծաղրացությունը թողան է, որովհետև ասում են պատմությունը երկրորդ անգամ, երբ որ կրկնվում է, կրկնվում է որպես կատակերգություն, եթե իրանք ստանձնել են այդ ծաղրացուների դերը, թող այդ հացկատակությունը անեն եւ այն մարդիկ, ով թող կոնսոլիդանա, շատ լավ է, դա հրաշալի է, հրաշալի է, որովհետև հանրությունը բոլորի, չնայած մենք հիմա բոլորս պարտադրված դիմակներ ենք կրվում, իրանց դիմակները պատրվում են, այդքան բան։ Այսինքն դուք մտավախություն ունեք, որ այս շրջանում համախմբվելը կամ իշխանությանը կամ պետությանը քննադատելը կամ անվստահություն հայտնելը կարող է 20 թվականի ճակատագրին հանգեցնել, այսինքն ինչ-որ բան կորցնենք, ճիշտ ենք հասկանում ձեր միտքը։ Նրանց ուզածը ի՞նչ է, որ ժողովրդի կամքով ձևավորված իշխանությունը փլուզվի, հասկանում եք, և դա սարսափելի իրանց ուզածը, սարսափելի վտանգավորը ցանկացած պետության, ոչ միայն Հայաստանի Հանրապետությանը, ցանկացած պետության, մանավանդ այս պանդեմիայի օրով։ Ինչու փլուզվի պետությունը, դուք ինչպես եք դա մեկնաբանում։ Չէ, դուք սովորական հաշվարկա, եթե ժողովրդի կամքով ձևավորված իշխանությունը փլուզում ես, չէ, ուրեմն պետք է ինչ-որ իշխանություն կազմես, չէ, այդ իշխանությունը, եթե ժողովրդի իշխանությունը փլուզում ես, կազում ես մի հատ խունտա, որտեղ որը չունի ժողովրդի իշխանությունը, այլ իշխանա զավթելա, ընդհանրապես դա իրանք եթե ուզում են իշխանություն զավթեն, դա պետության համար վտանգավոր է, ընդհանրապես ես ասել եմ, որտեղ այդ եմ ասում, որովհետև 1920-ին այդտենց դեպքեր եղել են արդեն։ Դուք դա նոր եք նկատել, պարոն Մանուկյան, այդ նկարտումները այսպես Բարգավաճ Հայաստանի։ Ցանկացած երկիր ունի իր թշնամիները, ներքին եւ արտաքին։ Եթե մարդիկ ուզում են այդ դաշտում տեղավորվեն, թող տեղավորվեն։ Ես իհարկե ես միշտ պրետենզիաներ եմ ունեցել Բարգավաճ Հայաստանի նկատմամբ, որոշ պատգամավորների, որոշ կրկնեմ, որոշ պատգամավորների պահվածքի եւ վարքագծի
վերաբերյալ, երբ որ մարդիկ բարեականությունից են խոսում, հետո ասենք ինչ-որ բաներ սիմանում, գլուխդ բռնում, չգիտես ինչ անես, լավ, այս մարդը որտեղից որոշեց, որ պետքա բարեականությունից խոսա, ավանդույթներից են խոսում, ասենք հայկական, չգիտեմ ինչերից են խոսում, երբ որ ինչ-որ լուրեր ես նայում, ասում ես Տեր Աստված, Տեր Աստված, ովքեր են սրանք, ոնց են համարձակվում, այդ ոնց է ստացվում, որ ենթադրենք, այդ մարդը բարոյականությունից է խոսում, ոնց է ստացվում, բայց դե ես շատ ուրիշ տեղից եմ եկել քաղաքականություն, ասենք իմ մասնագիտությամբ ես դերասան եմ և երկրորդ մասնագիտությամբ երաժիշտ եմ, բայց իմ առաջին մասնագիտության, ես չէի կարող պատկերացնել, որ ազգային ժողովում լինելը իմ առաջին մասնագիտության համար ահագին նյութ կտա մտորելու. Լավ հարթակ է փաստորեն այսպես ասած։ Չէ, ասենք մարդիկ կան նենց բաներ են անում, որ ես երբ որ Թատերական ինստիտուտում դասավանդեմ, անպայման դրանց իրանց օրինակները կբերեմ։ Մենք ինչու ենք հարցնում, թե նոր եք եկել արդյոք այդ եզրահանգմանը ԲՀԿ-ի մասով, որովհետև հեղափոխությունից հետո հուշագիրը ստորագրվեց, մարդիկ նաև հիշեցնում են բարեկամական այսպես ջերմ հարաբերությունները Փաշինյանի և Գագիկ Ծառուկյանի ընդհուպ հարսանյաց արարողության մասնակցելը։ Դե գիտեք ինչ ա, մարդը եկավ, ասեց, մենք ապրել ենք այս երկրում, ոնց որ դուք ոնց որ բոլորս, մենք կանգնում ենք այս հեղափոխության կողքին և աջակցում ենք հեղափոխությանը, և ես բարի մարդ եմ, ասեց ես ձեր կողմից եմ, ջուր բերեց, և մենք ասեցինք, դե լավ, հիմա մարդը, որ ուզում է մեր հետ այս մեր գործը առաջ տանի, ինչ լավ է, որովհետև կլինի երկրորդ կարծիքը, բան կլինի, և այլը, և այլը, հասկանում եք, այդտեղ մարդկանց, ոնց կեր ասեմ, ոնց կարող ես, երբ որ մարդը գալիս է քեզ ձեռը մեկնում, ասում ես քո գործին աջակից կլինեմ, մեր գործին աջակից կլինենք, նոր Հայաստանը կկառուցենք, դու ոնց կարող ես մերժել, դա մի քիչ, հիմա ինչ էլ, որ հիմա մենք հին Հայաստանում բոլորս ենք ապրել, մենք լուսնի չենք իջել էլի հեղափոխականներով, բոլորս ապրել ենք այդ, արել ենք մեր կյանքը, գործել ենք մեր սխալները կամ ճիշտերը, եւ այլը, եւ այլը, բայց երբ որ կոնսոլիդացիայի խնդիր կա, ասում ենք լավ, ապրել ենք այսքան այս ձևի, հիմա փոխում ենք ձևը, ով է գալիս մեր հետ, եւ որ մարդիկ ասում են մենք գալիս ենք, մենք սիրով դա ընդունում ենք, հասկանում եք, այդ ուրիշ բան, որ սա արդեն դավաճանություն է, ոչ թե սա մեր սխալն է, որ մենք ԲՀԿ-ին ընդունել ենք որպես նոր Հայաստանի կառուցողներից մեկը, մեր ընդդիմությունը հարգանքով, սա ոչ թե մեր սխալն է, այլ իրանց դավաճանությունն է, որովհետև իրանք չեն ուզում, են խոստումը, որ իրանք ասել են, հա, մենք միասին կկառուցենք այդ նոր Հայաստան, մենք որպես ընդդիմություն ձեր սխալները կտեսնենք, ասենք, եւ այլը, եւ այլը, միասին կոնսոլիդացիա կանենք հարցերի շուրջ, դա ոչ թե մեր սխալն է, այլ իրանց դավաճանությունն է, իրանց խոսքին, իրանք են խոստացել, որ չեն գնա կազմի հին և ստոր արարքներ գործի Հայաստանի Հանրապետության նկատմամբ, ոչ թե մեր նկատմամբ, սաղ աշխարհը գիտի, ու որտեղից են նրանք փող ստանում, այդ կոնսոլիդացիա ասվածը, հա, բոլորը գիտեն ով ում շպիոնն է, հասկանում եք, հիմա այսպես սիրով գնում են, միանում են բան, ես խորհուրդ չեմ տա այդ մարդկանց ԲՀԿ-ն ընկալել իրենց շրջանակ, նրանք ոչ խոսքի արժեք գիտեն, ոչ խոստումի արժեք գիտեն, նրանք պահիտակ կարան ցանկացած պահի դավաճանել, ոնց որ իրանց ամբողջ հետ այն մեզ ասում են, դու քաղաքական հետագիծ չունեք, այո, մենք չունենք, և փառք Աստծո, որ մենք նման քաղաքական հետագիծ չունենք, ասել, չգիտեմ, մենք այսօր ձեզ այստեղ ենք, ձեզ հետ ենք, հաջորդ օրը ասել քաղաքականությունից դուրս ենք գալի, երրորդ օրը ասել մտնում ենք քաղաքականության հետ, չորրորդ օրը ասել ժողովրդի հետ կառուցում ենք նոր Հայաստան, հինգերորդ օրը ասել ոչ, շպիոնների հետ քանդում ենք նոր Հայաստանը։ Պարոն Մանուկյան, այսպիսի մի դիտարկում, երեք համացանցում անհայտ օգտատիրոջ կողմից Գագիկ Ծառուկյանի անձնական կյանքին վերաբերող տեղեկություն է տարածվել։ Ես շատ վատ եմ դա գնահատում, չպիտի տարածեին այդ տեղեկությունները, բայց թող բարոյականությունից խոսելուց առաջ թող այդ տեղեկությունները։ Եթե ձեր գործընկերները դա տարածում են դրա մասով, որն է ձեր դիրքորոշումը։ Գիտեք ինչ, ես ասենք ու ընտենում եմ, ասում եմ մի տարածեք, ամոթա։ Ամոթա, ի վերջո այդ Facebook մտնում է ոչ թե 18 պլյուս, այլ մինչ 18 մինուս երեխեք էլ էլի, գոյև կարող են այդ դակումենտը կլող, ամոթա չի կարելի, ասենք որոշ մարդկանց,
Massin, Irans, Kianke, Chica, Relize, Livsro, Zustal, Hamazan, Zustal, Worte, wäre ich kein Neum. Ich bin auf NASA. Ich bin nicht so, Wohl minche was ne leid knarkum ne ne da das nur plus hast kann nur minche was knarkum ne da ans ne le bet ka arkelel bet ka asel johurt erich achtsch erich ken mit num drei erich han ne poker erich ken mit num jevercho asen mart ka karo uzuma gaguk zarukian in man vi asen hin chorsing tarikan kam tas tarikan drei erich ja uzuma gaguk zarukian in man vi asen lavche vor tas tarikan erich thogurish banor in man vi asen bari gortutsun ne rov ka asen zererin ok նելով այտենց չի որ այդ մարդը բացասական է իր ամբողջ կյանքով ասենք դրական բաներ էլ արել մարդկանց հոգնել բարեգործություններ արել ի վերջո սպորտին այդքան ոնց որ ասում են դիրություն արել հասկանում եք սպորտմենները շատ են իրան գնահատում ես էլ եմ գնահատում այդ արարքների համար բայց այդ կարող են 12 տարեկան տղաներ լինել որոնք ուզում են նմանվել Գագիկ Ծառուկյանին թող այդ բանը չկարցան այ մարդ դա ամոթ բան է էլի պետք չի տարածել